ժանդարմները դոգ էին լսում։ Ապրես կյանքը։ 25 տարի գոռում էի այսօրվա համար։ Ծծողները դոգ էին լսում։ Դոգը ականջ էր շոյում։ Շոյում էր էլի ականջները։ Շտապ օգնություն զանգում են, չի գալի։ Պարոն Ղուկասյան, կավա դուք զանգեք գա։ Հա, ես հա զանգեմ գա։ Ես շտապ օգնությունից, հա։ Ձեր հետ բանն է խոսում, հանրային ձայնը։ Հա, պարոն Ղուկասյան, ի՞նչ կա, բան, այդ շտապ օգնություն խի չեք ուղարկում։ Հեսա ուղարկենք։ Բայց բոզի տեղ են զանգում այն մարդուն, որ շտապ օգնություն չէ, իրա պուտանկեկից։ Մոյանից մի հատ պուտանկը խոսում են, շոու, էլի շոու։ Հա, եկավ, պարոն Ղուկասյան, եկավ շտապ օգնությունը, ամուսնուս եկան, հա, նայեցին, կլիզմա արեցին։ Այսպես բոզի տեղ են թատրոն խաղաց, քանի տարի։ Գյոթ ու բոզերը չգիտակցելով նայում էին, զանգում էին, դպրոցի ուսմասվարը զանգի, ասում է, պարոն Ղուկասյան, բա ես այդ դպրոցի բերանը ժաշտամ, այդ դպրոցի իրան հարգող ծնողը երեխա կուղարկեր, այդ ուսմասվարին չէին դնի փրτիկ-փրτիկ անեն, ասեն, այ քո բերանը ժաշտամ, այդ մարդու, դա մարդը չի իհարկե, տուտուզիկից կլիրը հանում ա մարդը, կոխում ա բերանը, քաքոտ կլիրը, դու դրան պարոն ես անվանում, ու դու մեր երեխեքի դպրոցի ուսմասվար ես։ Արա, էս ի բոզի տղություն, էլի ապշարվում ես, էլի ապշարվում ես։ Միակ մարդը, որ սենց կարելի ա խոնարհվել իրոք դեմը, ու Մեղրին ապահով ձեռքերում կլինի, եթե կա այդ տղեն գլուխը չեն կերե։ Ձայնը լսեց, էդի ասեց բանը, հանրային ես ինչ բան, դու գնա կլիրս մամացի, Մեղրի քաղաքապետի, դու գնաս շաշտա մորդ Արա, արա միակ հայ մարդ էլի, էս Սպայկի տնօրենը, գործադիր տնօրենը, այդ խոսում ասում է, «Այդ մեկի անունը դուր, որ փող չի ստացել շատեր»։ Արա, այդ ծծողի հետ աչոտ եք ուզում, ծծողի հետ դուք լեզու եք թրջում։ Ընդամենը թե պիտի լսեր Սպայկի տերը, ասեր, «Դու գնա կլիրս մերը ծծի, բոզի վաստակ»։ Всё, հարց փակված է։ Բա, դրա հետ խորացել, մի կոր արարին էլ ասում ա, մի կոր։ Ախ, արա, վախ։ Արա դրա ձայնը լսող այ Մեղրի քաղաքապետը։ Զիս գնա կլիրս տնեմ ծծես, բոզի տղա։ Ուրեմն Մեղրին ապահով ձեռքերում ա։ Թուրքը կլիրս քերել ա Մեղրին մոտիկ գգա։ Նե, մի հասկացեք, որ նա։ Այդ է ամբողջ գաղտնիքը թաքնված։ Պարոն Ղուկասյան։ Արա գոնե Լենինականի քաղաքապետը նորընտրյալ փոխել անուն ազգանունը։ Ասենք դներ Վարդան Խորենյան, Վարդան Կիրակոսյան։ Դու արդեն Վարդան անունն էլ ա բան արա։ Դներ ասենք Շավարշ Կարապետյան։ Ինչ կա, կարա այդ հա փոխի, հիմա այդ մեզ գնում ես անուն ազգանունը փոխում ես, այսօր Վարդան Ղուկասյան, պատկերացնում եք արա, այդ քֆուր արա, այդ քֆուր արա, արդեն դարը։ Կամ էլ պետք է այսպես մի 2-3 տարին անցնի, մոռացվի այդ գյոթի բանը, մարդիկ չհիշեն բան ասեն, թե չէ դա անհարմար է, դա անուն ազգանուն չի։ Էդի ասելուց պատկերացնում ես Սադիկովին, բոզի տղա Բաքվի միլիցիա։ Սադիկովին, որ լցեց Սուսոյի բերնի մեջ։ Բոզի տղեն ավտո վարող Ռուդոլֆին ասում է, կլիրդ կանգուն լինի, միշտ ձիգ լինի, դե նա նրա օրհնանքը հետ պտի լինի, կլրից էյանեն ինչ գիտի, կլիրդ միշտ բոյով լինի, բուսաթով լինի, եռաբլուր կռվողին։ Ռուդոլֆ Բոզի տղու կլիրն ի գովերքում, բան անում, աղոթք անում վրեն։ Եռաբլուր կռվող Ռուդոլֆին, կլիրդ ասում է բան լինի, շփշփան լինի, չգիտես ինչ լինի, ես քո գանդոն բերանը ժաշտամ։ Դու կարա այդ ինչ ծծցնել են, ծծը, դե մարդիկ կան էլի, ինֆորմացնում ենք։ Ասա բերանը ժաժ են տվել, ընկել է դրախտ։ Հələ մեկը կլիրը վերնիշանած են, մեկը կողմը, նեգր, մեգր։ Պատկերացնում ենք, Ստրաննանի շանտաժով փողեր ապրում, մի հատ սարքած վիդեո, ինչ է, իբր ախրանիկները իջնում, կանգնում, իջնում, ջիպից, դու մամա, այդ կունեմ, այդ աճույքս թե 20,000 դրամ է, 20,000 դրամ մի հատ նկար հանվելու համար, երկու հատ հաստավ իսկ քաչար գլխով, մի հատ էլ ավտո, ընդամենը 3 րոպե է։ Ասում ես, գալիս եմ 3 րոպե, ասում ես, ապե մի հատ սելֆի կանենք, եթես։ Աշկա, օպա ջան, սկի փող էլ պետք չի։ Չէ, ախպեր, ես 10,000-ը եկալ եք, կոնֆետ կարում եք ուտեք։ Հետ ինչ մի բոզի տղա, հələ ես կարամ հինգ անգամ նկարվենք, ջիպից կան, դուռը բացեմ, իջնի արկան։ Ասես, գալստուկ, ախրանիկներով բան։ Ես քո կապիկ բերան ժաշտամ, դուք։ Ես քո կապիկ բերան ժաշտամ։ Գեներալի գիտել ա սարքել Photoshop-ով։ Տորի գեներալ մայոր ա։ Մի տեղ էլ ասում ա, ես ենթասպա եմ եղել, մի տեղ ասում ա, շարքային եմ եղել, մի տեղ ասում ա, կապիտան եմ եղել, մի տեղ ասում ա, արքայի կլիրն ա ծծել իր մամայի հետ։ 20 տարի ձեզ բավասրեց, 20 տարի չէ, 25 տարի արքան էր գոռում։ Այդ բոզի տղան էլի քանի տարի ա հայտնվել էր, մի երկու-երեք տարի չէ երևի։ Ծծցնեմ իր մամային։ Երեք պատպիսիկով եկավ YouTube-ս 17 միլիոնանոց էջս։ Ծծողներով ժալը տվի, ինչ անի։ Գնաց։ Եկավ Facebook-ս 6 պատպիսիկով, 120,000 պատպիսիկով էջս։ Եկավ մտել լպտրտաց։ Բոզի տղա էլի։